Քաղաքացիների, քանի որ ահազանգերի մասին նաև պիտի խոսեմ, որովհետև այս տարի նաև այդ տեսանկյունից է կարևոր եղել, փետրվարի 15-ից, այսինքն այս ասուլիսին հաջորդող օրերի ընթացքում գործարկելու ենք Ներքին գործերի նախարարության նոր օպերատիվ կառավարման կենտրոնը 112 գրասենյակը, որը կմիավորի ոստիկանության եւ փրկարար ծառայության արձագանքը արդեն նախարարության դիրքերից, բնականաբար այն տեսլականը ունենք, որ արդեն 2027 թվականին այստեղ կմիավորվեն նաև շտապ օգնության կանչեր։ Այսինքն մեր քաղաքացին կունենա մեկ զանգ, մեկ ահազանգ, սկզբունքով ծառայությունների մատուցում եւ բնավ կարիք չի լինի հասկանալու տվյալ իրավիճակում արդյոք կարիք կա 3 ծառայությունների միաժամանակյա ներկայության, թե օրինակ միայն ոստիկանական ծառայությունն արդեն իսկ բավարար է այս տեսանկյունից։ Անդրադառնալով համակարգի մարդկային ռեսուրսների կառավարմանը եւ այս տեսանկյունից բարեփոխմանը, հարգելի գործընկերներ, ձեզանից շատերը ներկա են եղել նաեւ իմ նախորդ տարվա ասուլիսին եւ շենքային պայմանների ընտրությունը պատահական չէ, անցած անգամ մենք հանդիպել ենք բարեկային ծառայությունը, որովհետեւ շենքը նոր էր, թե իր գաղափարաբանական առումով եւ թե նաեւ բուն տեխնիկական առումով եւ այսօր հանդիպել ենք արդեն ներքին գործերի նախարարության կրթահամալիրում, որը կրկին տարվա կտրվածքով եղել է մեր ձեռքբերումներից մեկը, ձևավորվել է քաղաքացիական կառավարմամբ ներքին գործերի նախարարության համակարգի կրթահամալիրը, որը ապահովելու է ոլորտի կադրերի կրթությունը։ Եվ բնականաբար այստեղ կարևոր է նշել, որ սա պարզապես հերթական կրթահամալիրի ձևավորումը չէ որպես այդպեսին, որովհետեւ մենք վաղուց հեռու ենք այն մտքից, որ կրթությունը պետք է լինի որպես լավ ավանդույթի շարունակություն, հետևապես այս կրթահամալիրում այլևս բավական նոր մեթոդներով են պատրաստվում թե ոստիկանները եւ թե նաեւ փրկարար ծառայողները եւ նաեւ այլ քաղաքացիական անձինք եւ մենք հետեւողականորեն յուրաքանչյուր տարվա կտրվածքով շարունակելու ենք զարգացնել մեր կարողությունները։ Ոստիկանության 4 հենասյունային ուղղություններին թույլ տվեք անդրադառնալ, բնականաբար տարվա կտրվածքով մեր նպատակակետերից մեկը եղել է վերջին 4-րդ հենասյան ձևավորումը եւ նոյեմբերի 1-ին գործարկվել է ոստիկանության գվարդիան, որը հանրային անվտանգության ապահովման տեսանկյունից նոր երաշխավոր է հանդես եկել որպես այդպիսին։ Ունեցել ենք ուժային միջոցների գործադրման ստանդարտի ներդնում Հայաստանի Հանրապետությունում եւ մեր ծառայողները ամբողջովին անցել են այս ստանդարտով նոր վերապատրաստում, բնականաբար վերապատրաստումները լինելու են շարունակական։ Եվ ուրախությամբ նաև պիտի փաստեմ, որ գվարդիան դուրս է եկել բացառապես հավաքների սպասարկման ռեժիմից եւ ամենօրյա ռեժիմով նաև մասնակցում է հասարակական կարգի եւ անվտանգության ապահովման գործառույթի սպասարկմանը, բացահայտելով նաև մեծ խումբ հանցագործություններ։ Այսպիսով մենք արձանագրում ենք, որ կառավարման լիարժեք նոր մոդել ունենք ոստիկանական համակարգում եւ մեր խնդիրն է լինելու 2026-ին կենտրոնանալ այս ամբողջ պոտենցիալի առավելագույնս օգտագործման վրա։ Հարգելի գործընկերներ, անդրադառնալով ոստիկանության արդյունքային ցուցանիշներին, բնականաբար այստեղ չեմ հավակնի ներկայացնելու ամբողջ վիճակագրական պատկերը, որովհետև վստահ եմ նաև կլինեն հարցադրումներ, եթե լինեն ավելի մանրամասն կանդրադառնամ, բայց կարևոր եմ համարում մատնանշել մի քանի արդյունքային ցուցանիշներ, որոնք անձամբ ինձ համար որպես ներքին գործերի նախարար չափազանց կարևոր են։ Նախ առաջին կարևոր արձանագրումս, որ ուզում եմ անել։ 2025 թվականին 2024 թվականի համեմատությամբ կատարված եւ դրանցով նախաձեռնված քրեական վարույթների նվազում ունենք Հայաստանի Հանրապետությունում։ Այսինքն 2025 թվականին հանցագործությունների թիվը նվազել է 3.2%-ով։ Սա շատ կարևոր արձանագրում է, որը վկայում է Հայաստանի Հանրապետությունում ներքին անվտանգության մակարդակի մասին եւ նաեւ հատկապես ներքին գործերի բնագավառում մեր կայացրած որոշումների արդյունավետության մասին եւ դրանց ուղիղ ազդեցության մասին պրակտիկայում։ Նշեմ, որ այս տարի մենք վիճակագրական առումով մեթոդաբանական փոփոխություններ ենք ունեցել, ինչ նկատի ունեմ ասելով մեթոդաբանական փոփոխություն։ Նախորդ տարիներին մենք օրինակ 2023 թվականի վիճակագրական ընդհանուր դասիչում հավաքագրում ենք նաև օրինակ 90-ականների, 2000-ականներից եկող հաղորդումները եւ կոնկրետ 2023 թվականին հաշվարկում ենք ոչ թե հենց 2023-ին կատարված հանցագործությունները, այլ այն քարտերը, որոնք նախորդ տարիներից կարող էին հաստատվել եւ փոխանցվել զուտ գրանցվելով 2023-ի այսպես ասեմ, ընդհանուր հովանու ներքո։ Այս տարվա վիճակագրությամբ մենք ռեալ պատկերն ենք դուրս բերել հանցավորության եւ նկատում ենք, որ կրկին ռեալ համադրություններով 2024 թվականի համեմատությամբ 2025 թվականին կատարված հանցագործությունները նվազել են 3.2%-ով։ Եվ նաև պիտի փաստեմ, որ այստեղ մեծ աշխատանք ենք տարել դատախազության մեր գործընկերների հետ, գլխավոր դատախազի հետ նաև իմ ունեցած քննարկումները թույլ են տվել դուրս բերել մեթոդաբանական այս նոր մոտեցումը հանրապետական կտրվածքով
կտրվածքով, բնականաբար մենք շարունակելու ենք մեթոդաբանության կատարելագործման աշխատանքները, որովհետև քրեադատավարական առումով տարբեր նյուանսներ ունենք, վարույթների անջատում, վարույթների միավորում եւ այստեղ ավելի ճշգրտման կարիք ունենք մեր տարբեր ցուցիչներ եւ այս տարվա կտրվածքով շարունակելու ենք այս տեսանկյունից աշխատանքը։ Եվ նաեւ կարեւոր եմ համարում այն հանգամանքը, որ այս մեթոդաբանության որդեգրումը պատահականության արդյունք չէ, այսինքն նախարարության համակարգում մենք ձևավորել ենք նոր վիճակագրական եւ հետազոտական կենտրոն, ով պատասխանատու է լինելու հանրապետական կտրվածքով այլևս հանցավորության ընդհանուր պատկերի համար եւ նաեւ տարբեր ուղղություններով անելու է հստակ վերլուծություններ եւ նաեւ ուղղորդելու է քաղաքականություն մշակողներին այս կամ այն որոշումները կայացնել։ Անդրադառնալով հրազենի գործադրմամբ կատարված հանցագործությունների եւ նաեւ զենք զինամթերքի ապօրինի շրջանառությանը նշեմ, որ թեև հրազենի գործադրմամբ կատարված հանցագործություններն աճել են 24 դեպքով, այնուամենայնիվ աճել են նաեւ դրանց բացահայտման դեպքերը եւ պիտի նաեւ փաստեմ, որ ընդհանուր առմամբ ապօրինի հրազեն պահելու եւ կրելու կասկածանքով ձերբակալվել է 115 անձ, այսինքն սա վկայում է, որ մենք ավելի ինտենսիվացրել ենք օպերատիվ աշխատանքով զենք զինամթերքի հայտնաբերման դեպքերը եւ ձերբակալումների մեջ բնականաբար չկան կամավոր հիմունքներով ներկայացված զենք զինամթերքին առնչվող դեպքերը։ Եվ նաեւ պիտի փաստեմ, որ մեր ձեռնարկած միջոցառումների արդյունքում 42.2%-ով ավելի զենք զինամթերք ենք առգրավել, քան եղել է 2024 թվականի կտրվածքով։